Ուղջույն 24-րդ ծրագրակազմի աշխատանքը եւ այսօր տաղավարում կցուցեն քաղաքտնօր կարեն քոչարյանի հետ։ Բարձր պան քոչարյան, շնորհակալ եմ։ Պեսրամ շնորհակալ։ Գրաբելի համար։ Ապրիլի 14-ին ցանրամարտի Եվրոպայի առաջնություններ Հայաստանում, որի ժամանակ Ադրբեջանի դրոշը արիվեց, դիզայների կողմից նա ձեր փակալված մի քանի ժամ հետո ազատ արձակվեց, բայց արդյունքում ադրբեջանցիները հերացան եւ չմասնակցեցին առաջնությանը եւ նաեւ Եվրոպայի ցանրամարտի ֆեդերացիան իր գարտիկներ հայտնել, նա նշել էր, որ դա հարցակում է սպորտի արժեքների դեմ։ Ընդհանուր առմամբ այս դեպքը ինչպես ազդեց մեր վարկանիշի վրա, այնպես է գնահատում այս առարկան։ Վարկանիշի վրա որ երբեք չազդեց ոչ թե այն պատճառով, որ լավ է արեք անվաթ է արել, այլ այն պատճառով, որ այս երկիրը պետք է վարկանիշ ունենա, որ երբեք պետք է վարկանիշը բարձրանա կամ իջնի, այդ վարկանիշը արդեն ինքնքան ցածր է։ Հա, որ չեմ կարծում որ այդ իրադարձությունը այս կամ այն կերպ սասանել է երկրի վարկանիշը Իսկ սպորտի հետ կապված ինչ խոցնդոտներ կարող առաջանալ, օրինակ Կարեն Քիլոյանը նշում է, որ միջադեպը բացասաբար է անդրադարձել վարկանիշի վրա եւ մինչեւ միջադեպը, միջադեպը մենք 99%-ով արդեն ունեինք աշխարհի 24-րդ վարկանիշի առաջնության անցկացնելու իրավունք, իսկ հիմա այդ տոկոսը էականորեն նվազել է եւ արդեն ասում է, ես չգիտեմ, ես կտան թե չեն տա անցկացնելու իրավունքը։ Այդսեւ վտանգներ կան։ Այդ առումով չի բացառվում, իհարկե կան։ Այդ առումով մի գցեով համաձայն եմ այո նման դեպքերը դե ընդհանուր առմամբ կարող են եւ ազդել որոշման վրա այս կամ այն տեղը արսկացնելու համար թեև մենք բոլորս էլ հասկանում ենք որ բարձր թեմաներից են խոսում այդ նույն ֆեդերացիաները եւ այլն եւ այլն բայց եթե թե, թե, հիշենք հայտնի սկանդալները նույն անգամ ֆուտբոլի ֆեդերացիայի հետ կսած պլատինյով զեբլատրով վերջացրած այն թեմաները, թե ինչու են տրվել, օրինակ աշխարհից անցկացնելու վայրը ռուսաստանը հետո քաթարը ոչ թե օրինակ անգլիան, որով եւ բողոքում էր, մենք հասկանանք, որ դա նորություն չի եւ ֆեդերացիաներում այս կամ այն կոռուպցիան էլ կա, քաղաքականությունն էլ կա, դա տեղ սբարեր են, որը այո դրվել են սկզբանը եւ այդպես պետք է լինի, որ կարծեք թե սպորտը պետք է քաղաքականության հետ չառնչվի, բայց ցավոք սրտի ինչպես տեսնում ենք, միշտ Yerevan-ը կա ու կլինի դրան է եւ ապացույցն է այն, որ Ռուսաստանի բելարուսիայի սպորտմենները արդեն 1 տարի է զերկված են։ Դ տարբեր միջազգային մրցումներին մասնակցելուց այդպես էլ ժամանակին թե Մոսկվայի օլիմպիադան թե հետո հաջորդ 84-րդ թվականի Լոս Անջելոսի այսի, օլիմպիադան, այսինքն այդ ամինչ քաղաքականության հետևանքներն եղել եւ թող լոլոներ չկարթան այդ բարձր ձիադյաներն ու ծոցյաները, որ քաղաքականության հետ սպորտը կապչում։ Իսկ ես առարկա, այսպես արժանապատվությամբ, ներերականգնման կամ այն հարցերը, որոնք բարձրացնում, ստոպեք էլի։ Եկեք էլ քննարկենք։ Եկեք ես չեմ ուզում դա քննարկեմ ինքնուրույն։ Ոջ լավ, ոջ վատ։ Ուղղակի զգացնունքային եք հայեր, որը արված։ Անդամեն կարող եմ ասել, որ դա հերթական, հա, այն պորտկումներ, որ ինչ որ միտեղ անձրեվանոց են շփրտում, ինչ որ միտեղ դավաճան են ասում, ինչ որ միտեղ սա են անում երրորդ տեղ ուրիշ բան են անում, դա նշանակում է, որ ընդհանուր առմամբ հանգիստ չի իրավիճակը եւ հասարակությունը հասարակության մեջ առայժմ անսք լոկալ թվացող, բայց ընդհանուր առմամբ ինչ որ process-ներ ընթանում են։ Չեմ կարող ասել, որ այն Երևում է շատ երացող, բայց բլբոլ թոշներ արդեն ինչ-որ տեղեր զգացվում են այսքանը դրա մասին իդե բավականին յարթային իրավիճակում են որոշ քաղաքացական պայմանագրի խմբակցության անդամներ եւ միջադեպերի մեջ են հայտնվում երկու օր առաջ հովիկ աղազարյանի դեպքն էր քննարկվում որ նահայ հոյանքներ էր գրել օկտատիրոջ հետո նա ասաց որ դա իր հեռախոսը վերցրել են ինքը չէ եւ դեռ ոչ պես հստակ չէ ես ընդամենը կհամաձայնվեմ չեմ հիշում ով էր գրել մի մի եթե չեմ շուտում արսեններ բաբայան գրել հարսեններ գրել որ այո որ հետքել է հովիկ աղազարյանը ու այդ դեպքում կարծում եմ հովիկ աղազարյանը համազայն է որ այն մարդ ով որ վերցրել է իր հերախոսը եւ գրել է իր հերախոսին միջոցով ինքը ամ բարոյականի զավակ է։ Ընդհանուր առմամբ այսնի արթային իրավիճակը, որը կա Ղազախստանական պայմանագրի ներսում, մենք տեսանք դեպքեր, նաեւ հենց քարտուղարի կողմից միջադեպերի մարդ ու լամոկների պաշտպանության հանձնաժողովում ականջներ կտրել, լեզու կտրել նման արտահայտություններ, որոնք հետո ներողությունն է անձամբ չխնդրեց ժողովրդի։ Չնիմանումի արթերի տղաների եւ աղջիկների։ Սովոր չեն փափուկ են մեծացել։ Ու հիմա մի անգամից մի քանի տեղից ճնշումների տակ են չնդիման։ Ճնշումներ։ Իտարտը Փաշնյանի կողմից հովանավորվում է, թե այսպես բարսաբանկի արժանանու։ Մի մահ, մի մասը հովանավորվում է, մի մասը ոչ, մի մասը հենց ինք իրենք են մի ուժ է եւ իրենց ներսում էլ կա խնդիրներ, հա, եւ կարծում եմ Աշոտ Փաշնյանի հերքումը հենց դրա ապացույցն է, հա, երբ Ասգեն Ժոովի նախագակոճվածը հայտարարել է, որ Աշոտ Փաշնյանն ընենցել, հետո Աշոտ Փաշնյանը հետեց։ Դա դրա հետևանքն է։ Դե Նիկոլ Փաշնյանն այդ հանդիպումից հետո հերքում է ներողություն խնդրեց Ալեն Սիմոնյանը եւ ընդհանրություններ եղան, որ հենց Նիկոլ Փաշնյանի կողմից է եղել այդ դիագնոզը։ Ինչո՞ւ։ Չեմ կարող ասել, երբ եւ ինչքանն է խրախուսվում, ինչքան է ընդհակարակ մատենཐապտալի եւ ասում են ձեզ հանդիպ պահեք ձեր հա տեղից ձեր բանից փորձեք շատ ավելի ձեր գլխից բարձր չթռնա չթռչել բայց ընդանուր առmam խառնեն տղաներն ու եւ աղջիկները Ինչով է պայմանավորված այդ խառը լինելը։ Սամանային լարված իրավիճակն է, այսպես վճռորոշները հիմա ախաղության պայմանագրի կնքման հետ կապված հարցերը քննարկում չկա։ Չեն կարողանու ոչ մի հարց լուծել, ոչ մի բնակավառուն։ Բոլոր բնակավառներում, հա, տոտալ անհաջողություններ են բոլոր։ Թե ասում են, որ տընտեսցիան աճ կա, բայց իրանք էլ շատ լավ հասկանում են, որ երբ հանում ես ռելոկանտների եւ զուգահեռ էքսպորտի դեպ զուգահեռ էքսպորտի մասով արդեն որոշ հայկական ընկերություններ ոնց որթե անսակցիաների սանկցիաների տակ երբ այդ կա նկաթի հետ կապված է արդեն չէ չէ, կաթը կաթը դա առանձին պատմություններ, կաթը դա ռուսները parzapes պատժեցին ընդհանම այդքանը ո, ես նկատի ունեմ, որ Միացյալ Նահանգները հայտարարելու են արդեն երկար ժամանակի հայտարարում են ու արևմուտքը որ սանկցիաներ կկիրառեն այն անձանց եւ գազագերբությունների ըստ պետությունների նկատմամբ, ովքեր շրջանցելով Ռուսաստանի դեմ սանկցիաները ներ են գրում այդ ապրանքները եւ հետո դամը տանում ռուսաստան։ Այսինքն զուգահեռ ի մպորտի մասին է խոսքը, կոչվում է parallèle import, այն որ որ ոչ թե ռուսաստանը ուղիղ է ներմուծում իր երկիր, այլ երրորդ երկրների միջոցով։ Դրա մասին շատ բազմիցս է ասվել այդ ցուցակում կար հայաստանը որպես պետություն, որի գազագերբությունները տանում են իհարկե դա այդեղ ամենամեծ չափաբաժին ունեն Ղազախստանը, Թուրքիան, Երևի թե Մի րատները, միգուցե, հա։ Երկրներ կան շատ, որտեղից արվում է, բայց արդեն Հայաստանն էլ է մտել այդ ցուցակը, արդեն կոնկրետ սանկցիաներ են գիրառել։ Հայտարարված նրա մասին։ Այսինքն ճնշումներ կլինի մեր ուղությամբ եւ ինչ պետք է անենք այս դեպքում։ Պետք է որոշում կայանա։ Դե ճնշում ոչ թե կլինի մեր ուղությամբ, ճնշումները կան, ըnd որոնք կան ոլոր կողմերից, հա ը ռուսները իրենց հերթին են ճնշում, Իրանը իր հերթին է ճնշում, Արևմուտքը իր հերթին է ճնշում, դե Ադրբեջանը ու Թուրքիան ճնշման մասին խոսելն անիմաստ է, և տղաները կարծեք թե չեն դիմանում էլ արդեն այդ ճնշումներին, որովհետև չեն կարողանում, որովհետև գիտեք երբ չկան այդ ճնշումները, հեշտ է վայելել այն Ամ ամեն ինչը թե կուս առանց ոչ մի բան անելու բայց երբ կան ճնշումներ ու դու ստիպված ես որոշումներ կայացնել գործողություններ անել բայց չգիտես ո՞րովհետև չգիտես ո՞րովհետև թե գիտես այս արմով գալիս է խնդրերը եւ գալիս են այդ նյարթային ջղածկումները։ Ումամ դեպքերի ժամանակ ինտիմադիրը, ըստ հայտնուածող մարդիկ եւ նաեւ շատ գործիչներ նշում էին, որ այսպես ցասումը ժողովրդի հասունացել է, պետք է օկտվել։ Դուք էլ ասացիք, որ բլբլթոցներ ամեն դեպքում Երևում այսպես հարցված այնպես հնարավոր է դա օկտագործել եւ իսկապես հնարավոր է իշխանափոխության հասնել եւ գործընթացները այս անգամ հաջողցանա։ Այս անգամը երբ։ Դե եթե հնարավոր է մի մի օրից կամ մի ամսից։ Ես դա չեմ ասում, ես ասում եմ, որ ընդանուր առմամբ կան խնդիրներ, որոնք ամենուր եկեն եւ որոնք շատ խորքային են եւ այս իշխանությունը այդ խնդիրները չի կարողանալ ու լուծել։ Ինքը տեսնում է, որ չի կարողանում լուծի եւ այդտեղից գալիս է նաեւ այդ նյարդային վիճակը։ Այսինքա փաշնյանն ընտրած նաեւ 2020 թվականի քաղաքական թվականին ընտրած քաղաքացիների եւ 21 թվականին։ Եվ ասի հիմա այսպես արտնացել են կամ հասկանում են, որ իրօք կան խնդիրներ։ Յունիսը էթե անգամ ինքը ցանկանում է շատ, եթե անգամ չի կարողանում լուծել, այսինքա կա էլ տնկալումը տեսնում է, որ ժողովրդի միջի հասունանում է։ Ես տեսնում եմ, որ փոփոխություններ շատ կան, ինչքան է հասունանալ բառը։ Եվ այլն չեմ ուզում օկտագորցեմ, բայց այն որ այս իշխանությունների վարկանիշը գаվիժում է օր օրի դա է տեսնում եմ այտեղ գյուղում բավականին լարված իրավիճակ եղավ արդյունքում 4 զոհ վիրավորներ Եվ հերрасվեց համանապաձ ողքերի հրամանատարը, parzabanumnes չեղան, այսինքն ազատվեց աշխատանքից։ Նա եւ parzabanum չեղավ, թե ինչն է պատճառը, բայց Նիկոլ Փաշինյանն ասում է, որ ինքը հրաանգներ տվել, այսինքն իր կոգմից այսպես խնդրի չկա եւ նորից հարցերը այսպես սրակներ նուվում են զիվորականության կոգմը, որ ճիշտ են կողմնորոշվել եւ այլն եւ այլն։ Եվ այս հարցերի պատասխանները դուք ունեք եւ ի՞նչ է կատարվում առհասարակ։ Ինչո՞ւ երբ որ նոմա միջադեպերը լինում միշտ մեղավորություն այսպես Հիված ուժերի կողմն է գնում արդյոք իրականում նաև իրեն քաղաքական որոշակի պայմանավորվածությունների տեղիակց են ելնում եւ սխալ են իր իսկապես կողմնորոշվում, թե ի՞նչն է պատճառը։ Կոնկրետ այս դեպքի մասով ես չեմ կարող ասել, նախ ես մասնագետ չեմ եւ ես չեմ սովորաբար մեկնաբանում այն ինչի մասին ես տեղիակց եմ։ Բայց ես մի բան կարող եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանը բոլոր իր ձախողումներում մեղադրում է բոլորին բացի իրենից բոլորը մեղավոր են մեղավոր են զինվաճույները մեղավոր է ԱԱԾ-ն որ սատանա չի գտնում մեղավոր են ժողովուրդը, որոնց ուերներում է աղքատությունը, մեгаվորեն բիզնեսմենները, որով հետեվ չգիտեն ինչպես ոչ խար աճացնել կամ չգիտեմ հիմա արդեն նոր թեմա եղավ, չէ՞, գետին աճեցնել, չգիտեն ինչպես կոկորդիլոս բուցել։ Այդ բոլորը մեгаվոր են, բոլորը մեгаվոր են 11000 դասալիկները, բոլորը։ Բացառությամբ Իրենից բոլորը մեгаվոր են այս դասալիքների հետ կապված այսքան ինչի համար էս այդ թիվն դաշտ netվեց եւ որքանով էլ հասկանալի որ դա աննա հակոբյանի կողմից այս թիվը հնչեցվեց ինչ այդ խոսում է որ դասալիքներ ելղալ են բայց եթե սի մեծ թվի մասին առասարակ չեր խոսում դա սուտ է չի եղել այդքան դասալիք որովհետեւ եթե սուտ չէ ես հիմա հայտարարում եմ հա դասալկությունը դա հանցագործություն է հնարավոր չէ կարող է 1 2-ը չլինեն չկտնեն փախած լինեն երկրից բայց 11000-ից հա առնվազն 10000-ին պետք է հիմա նստած լինեին այդ մարտիկ։ Եթե նստած մարտ չկա դրա համար, այդքան, ես նկատի ունեմ, չգիտեմ քանի ուկի նստած կան հանրապետষ্կա նստած չէ։ Ուրեմն սուտ են ասում այդ։ Չի եղել տենց բան։ Կամ հա ոչ որ եւ սուտ են ասում, թե եւ գիտենք որ ինչ-որ բաներ եղել է, հա, թալան թալ հինգ տարի ասում են թալան ոչ մեկ պատասխան չի տալիս։ Անունն էլ չեն տալի, ո՞վ է այդ թալանջին։ ասում են նախկինները, ո՞վ է այդ նախկինը։ Նախկինը անուն, ազգանուն, հայրանուն ունի, բնակության հասցе ունի։ Ինչ գործով է։ վերա չեն կարողամ դուրս գալ, Ընթարապես այդ թիմում չկա որևէ, այն որ ասում եմ՝ մի հատ կենթանի շունչ չկա, որ որը որ կարողանա գործ անի։ Այս կամ այն բնակավարում, չգիտեմ, իրավաբանություն, տնտեսագիտություն, մշակույթի, ոչ մի պաշտպանություն, անվտանգություն, որը որ ուզում եք վերցրեք, կապ չու արտակին հարաբերությունների, դիվանագիտություն։ Չկա տենց մարդ։ Գոյություն չունի։ Ամեն դեպքում ես պատերազմի ապարտությունը չէի խոսում, որ բանակում ամեն դեպքում խնդիրներ կան, թեև որոշ արմեն Մնիկոփաշնյանը հայտարարություն է սپس կասկածի է դերվում, բայց ամեն դեպքում խնդիրներ ելել են, և ես ա, ամենի մեջ նաև պետք է այդպես լուրջ քննություն իրականացվի, և մեղավորները իսկապես բարձահայտվեն։ Բա Ամենտեղ էլ ելել են խնդիրները, իսկ ովը ասում, որ ամեն ինչ իդիալական է ելել։ Գոնե մարտիկ, ովքեր Դրա մասին խոսել են մինչև 18 թվականն էլ, հա ու բարձրացան էլ են, հաստատ գիտեն որ եղել են խնդիրներ։ Իհարկե եղել են խնդիրներ։ Բայց իրանք խոստացան որ կգան այդ խնդիրները կլուծեն, ոչ թե ավելի կխորացնեն ու ընդհանրապես կվերածեն քաոսի երկիրը։ Հիմա օնակ Նիկոլ Փաշինյանը վերջին ազգան ժողովի ելույթի ժամանակ կասկած էր հայտնում, ասում էր՝ միգուցե յեղել են հրամանատարներ, որոնք դրսից են կարաբարվել եւ ուրիշ պետության են ծառայել, որովհետեւ Ինչի համար է, իշխանությունը նրա համար է, իրենք երթվում են, հա, որ պիսի լուծեն խնդիրներ։ Իրանք ընտրում են նրա համար, ոչ թե նրա համար են ընտրվում, որ հետո գան բացատրեն, ինչի էս խնդրումը, sense այն խնդրումն է, ինչ չի հետաքրքրում, ինչի է այդ խնդրումը tense։ Եթե հետաքրքրում է, խնդիրը լուծվի, խնդիրը լուծող լինի։ Իսկ թե ինչ է եղել ու ինչի է դեպս եղել։ Ես էլ կարամ հարուտաթեկيات պատմեմ, ինչի է եղել։ Ոdես չեմ գնում, չէ, իշխանություն վերցնում ու խոստանում, որ կլուծեն։ Եվ ի վերջո չկան այդպեսի բացահայտված դեպքեր, իսկապես, որ ես ասում եմ, փաստ է։ Փոքր, այո, դավաճանության դեպքեր, որոնց 200 դոլարի համար 100 դոլարի։ Դա հասկանում ենք, չէ, որ դա պարզապես զեռառնոցի է։ Հա, ես չեմ բացառում, որ եղած կլինեն չեմ ծածարում ոչինչ չեմ ծածարում բայց այդ 2-300 դոլարանոց այդ դեպքերը այդ ինչ որ միտեղ local նստած ինչ որ մի զինվոր կամ թեկուզ ընտհասպա կամ թեկուզ ինչ որ ցածր աշճան ունեցող սպա չէին կարող չէ գլոբալ նախ այդ գախնիկներ իմանային գլոբալ խնդիրներ դա եւ գլոբալ խնդիրներ առիթ լինեին տեղ <laughs> գյուղի հետ կապված այս երբեգավես հարցակումը հիմա դադար է, բայց այսպես խնդիրները շարունակվում են եւ ասում են, որ անցակետի հարցն է հիմա քննարկում եւ պահանջ կա դրված, որ այդ անցակետը պետք է տեղադրվի։ Այս հարցով ի՞նչ լուծում կարող է լինել։ Դուք տեսնում եք, որ ինչ որ հնարավոր լուծում կարող է իշխանությունը այս իրավիճակում իրականացնել, երբ ասում են, որ մենք իսկալացած խոսապում ենք եւ ամեն անգամ այս նույն հայտարությունը արվում։ Բանոր հետ էինք խոսում, որ այս իշխանությունը ոչ մի լուծում չգտի։ Ո՞չ էլ կարա իրականացնի։ Այս իշխանությունը ինչ ասեն, այն անելու է։ Մենակ թե Իրանից այն երեքը կան է, որ որ մենակ ինձ անից վազնարի, էլ ինչ ուզում ես արա։ Այ այ իրանք այդ այդ սկզբունքներով են միայն առաջնորդվում։ Մենակ մեզ չկտնեք, ուրի պադավատները չվերկալի, քան կարծ մեզանից իշխանությունը չվերցնենք, ինչ ուզում եք արեք։ Իսկ այն ինչ որ կատարվում է նույնիսկ այսպես գյուղական համայնքներում չկա այդ պատկերացումը թե ինչ է կատարվում։ Օրինակ մենք տեսնում ենք, որ տեղ համայնքի ղեկավարը տեղեկացված չէ, օրինակ այս օրերին ասում է, երբ առաջ են, են եկել ադրբեջանցիները, ապրիլի 1-ին մենք, մենք Զանգահարում ենք եւ ասում են, ես ցույլ չեն տալիս, որ մենք, մենք մոտնանք, հասկանանք ինչ հաս է կատարվում։ Այսինքն նույնիսկ այդ համայնքի բնակիչները անորոշ են իրենց համար, իրենց ապագան իրենք տեղյակ չեն թե ինչ է կատարվում։ Այսական այդ տեղը Բայց դรามասինա։ Բայ տեսվել։ Արդեն 3 տարի է մարտիկ դրա մասին ասում են, որ դուք խնդրում եք ունենալու, որ Ղարաբաղը տալ ծռնելով չի ծռնելու այս ամեն ինչը, որ հետո զեզ են տալու, հա, հայտնի Կովկասի ինստիտուտի տնօրեն Ալեքսանդր Իսկանդարյանը հետաքրքիր մի ֆրազա է ներմուծել քաղաքականություն, որ ասում ադրբեջանցին է ադրբեջանցիները այդ սալյամի սկզբունքով են լուծում իրենց խնդիրները այսինքն տալաշ տալաշ ո՞նց են սալյամին գծում այտես տալաշ տալաշ Հայաստանը կտրելով գնում են Եբնիկոթ Փաշինյան այս դեպքերից դեպքերի օրերին եկավ ազգային ժողով Արցախի հարցի մասին խոսեց եւ ասաց որ Մադրիդյան սկզբունքներով արցան Արցախ ադրբեջանի կազմում սա արդեն 3-րդ անգամ է իհարկե նշել որ որևէ համաձայնություն չկարችլինել այդ կազմում բայց ինչու՞ մատակ անկախ նրանից ու հետո ովինչ ասաց ոնց բացատրեցին ինչ է ես կարթացել եմ դուք կարթացել եք ի՞նչ է մարդ չի կարթացել այդ ինչա Մադրիդյան սկզբունքները հետո Կազանյան սկզբունքները մենք տեսանք մի հա տեսանյութ որտեղ Նիկոլ Փաշինյանը 20 թվականի մարտին Մադրիան սկզբունքների մասին լրիվ այլ բաներ ասում 23 թվականի ապրիլին լրիվ այլ բան։ Իր դรามագծորեն հակառակ բաներ էր ասում։ Այդ մարդու ասածներին ո՞նց կարելի է հավատալ։ Հա՝ մի մարդ, որը որ խոսում է սիրուց քարոզում ապելություն։ Մի մարդ, որը ասում է Արցախը Հայաստանի եւ վերջ հետո ասում է Արցախը պետք է Ադրբեջանի կազմում լինի։ Մի մարդ, որը որ խոսում է thapiանցիկությունից, բայց կառավարության հարցերի 75-ից 73-ը 4-ը չեն զեկուցվում։ Ինչգիտեմ, խոսում են դեմոկրատիայից կամ չգիտեմ ժողովրդի այդ հարցեր լուծելուց որևիցե բան չի ասում այդ թվով նաև քիչ առաջ ասեցի տեղյուրի է սկի համայնքապետը չի իմացել ինչա կատարվում տեղյակ չեմ իսկ պարոն ոչ մեկին ոչ մի մեկի, բանի մասին post factum են ինչ-որ բաներ ասում հետո դա փորձում բացատրել նախիններով ո՞ս կարելի է հավատալ ես գոնե որ վաղուց արդեն որևէ խոսքի ինչ չեմ հավատում այդ մարդու այդ եւ այդ մարդկանց ընդհանրապես այս անհասկանալի իր թե ինչ ազգան ժողում արցախի հarsը գրքին բարձրացվեց եւ երբ որ հայաստանի սահմանի հետ կապված էր այս լարվածությունը եւ առասար հետ հիմա կարծում եք որ փ <li> <li>բանակցային գործընթացը որով հետո տարբեր ես չգիտեմ որովհետեւ ես չգիտեմ ես ասացի արդեն ես ոչ մի բանին չեմ հավատում իսկ ցույց կինֆորմացիա չունեմ որի ես դեզ ասեմ որ փ <li> ես իրոք անհնար է այս պարագայում այս իշխանությունների պարագայում որևէ բանկ անខատեսել կամ ասել էս ինչ բանը կանեն, էս ինչ բանը չեն անի։ Հա, ինքը ասում է որ կարմիտ գիծա 29800 Հայաստանը։ 29800 արդեն չկա Հայաստանը։ Դա էլ է արդեն պակասել։ Հիմա որնա, հիմա ի՞նչ քարակուսի է ասելու։ Ասում են որ համանազատում անենք, իրենք հետ կգնան, իհարկե դա մի քիչ ֆանտաստիկայի ժանրից է որ ադրբեջանցիների հետ կգնան, բայց ամեն դեպքում սպասումներն այդպես չնեմ որ ում սпасումներ իմ սпасում սпасում իշխանություն է նորից եմ ասում իշխանություն է մանկապարտեզի է մասին արդեն խոսել աղնի մասը Ռուսաստանը პარզաբանունները խնդրել զորավարժությունների հետ կապված որպես ՆԱՏՕ-ի հետ զորավարժություններ անակնացու դեռով սովորեվե պաշտոնական Պարզաբանում չի ըըլա։ Որսով կաթից բացի ուրիշ բանն էլ սանկցիաների տակ կընկնի կատնամը թերքից։ Պարզաբանումը կտան ինքն է թվում։ Բայց նախկինում ի վեր ասում ոզորավարժություններ եղալեն։ Ինչու՞ Ռուսաստանը այս անգամ այսպես կոշտ արձագանքում։ Մեր հարաբերություններով էလား Ռուսաստանը հիմա Հիմա Աշխարհում ընդհանուր իրավիճակը լռի վայլ է։ Ահա հիմա աշխարհը արդեն չի ընդունում այսպես կոճված կոմпроմիսային, կոնսենսուսային իրավիճակներ։ Հիմա ցեվս սպիտակի է բաժանված ամբողջ աշխարհը։ Եվ դու փա՝ տվյալ պետությունը պետք է կարողանա, գիտեք, կարող է Էրդողանը կարողանում է խաղալ, բայց Էրդողանը 80 միլիոնանոց հзոր Թուրքիայի ղեկավար է, ունենալով հзոր դիվանագիտներ եւ դիվանագիտական հзոր դպրոց անկու միգուցե կարողանում է դեռ խաղալ, թեև արդեն իրենել է դժվար, եթե տեսնում եք օրինակ արդեն Բուարկանիշային տվյալները Էրդողանի ընտրություններից առաջ բավականին տատանվում են, անգամ այդ կարգի, հա, քաղաքական լիդերները ռոբլեմ են ունենում, երբ փորձում են խաղալ երկու աթորի վրա։ Ուր մնաց, ասենք, բարդված, բոլորի կողմից անտեսված, բոլորի կողմից օկտագործված ինչ որ մի իշխանություն ուզենա տենց խաղեր տա։ Մի անգամից ինչպես իրենք են սիրում ասել, լեզուներն ու ականջները կկտրեն։ Իսկ միայն Ռուսաստանի espèce դաշնակցության հետ espèce հարաբերությունները մի Ռուսաստանի հետ լավացնելով նոր խնդիրներ չի առաջանում արդյոք հետ կապված։ Առաջանում է, դրա համար եմ ասում, այդ ճնշումներին էլ չեն դիհքի առաջանում։ Դրա մասին անգամ ասեց, որ իրոք Ռուսաստանի ղարեգայում չասեց, չես վերջին ազգային ժողովում ելույթին, եթե չեմ շփոթվում, ինքը բարձրաձայնեց, ինչու Իրանի հետ չեն կնքում ընք այդ պայմանագիրը, որը որ, որ այսքան խոսվում է, წեծվում է արդեն մի քանի տարի է, որ Իրանի հետ պետք է ռազմավարական պայմանագիր կնքելինք, ասեց, որ սանկցիաների դա կկնգնենք Բրյուսելը լավ չի ընդունի դա։ Ես չեմ ասում լավ կընդունի թե չէ, ես ասում եմ, որ եթե մարդիկ ի վիճակի չեն որևէ ես չեմ ասում ռուսների հետ լավ լինեն կամ Իրանի հետ կամ միայն Ամերիկայի հետ ես ասում եմ այս մարդիկ ի վիճակի չեն այդ խնդիրը լուծել ու դա Երևում Այսինքն իշխանության փոխումով այդ հարցերը կլուծվեն կարծում եք թե հնարավոր կլինի իշխանության փոփոխությամբ եթե աշխարհ քաղաքական այսպես խաղերը ես կարող եմ մաթեմատիկական տերմինով ասել իշխանության փոփոխությունը մի գուցե բավարար պայման չի այդ խնդիրը լուծելու, բայց անհրաժեշտ պայմանա, կա անհրաժեշտ եւ բավարար պայման՝ յուրական ճուր խնդիր լուծելու մաթեմատիկայում։ Հա։ Ունեմ հնարավորություն, որ կարող է։ Ա, Բայց նորից եմ կրկնում, դա միգուցե բավարար չի, բայց դա անհրաժեշտ պայման է։ Այսինքն, բացի դրանից ելի բաներ են պետք, որ այդ խնդիրները լուծվի, բայց առաջնայինը սա է։ Եղավ, շնորհակալ եմ զրույցի համար։ Ես լավ շնորհակալ։ Տաղավարում զրուցում եք ախտակնոդա Կարեն Քոչարյանի հետ։ Կ